Ես նույնիսկ դա որպես պոպուլիզմ չեմ ընկալում, ես դա խեղկատակություն եմ որպես ընկալում, ճիշտ ասած։ Եւ ասեմ ձեզ ավելին, ես դա ընկալում եմ որպես մեծագույն նվեր Ադրբեջանին, որովհետեւ դա ըստ էության ստեղծելու է լեգիտիմություն Ադրբեջանի համար գնալու կոնֆլիկտի սրման ուղղությամբ եւ ըստ էության կոնֆլիկտը տեղափոխելու Հայաստանի Հանրապետության տարածք։ Եվ այդ իրանց ուժեղ դաշնակիցը, որը որ վերջին 5 տարվա ընթացքում զբաղված է ոչ այլ ինչով, քան Հայաստանին գցելով, դրա մեծագույն պաշտպանը լինելու, որտեւ այդ իրանց ուժեղ դաշնակցին շատ ձեռ է տալի, որ կոնֆլիկտը շարունակվի, կարևոր է կոնֆլիկտը շարունակվի Հարավային Կովկասում, թեկուզ եւ Հայաստանի Հանրապետության տարածքում։ Եւ այդ առումով այստեղ երկու տարբերակ կա, էլի, կամ այդ հայտարարություն անողը ուղղակի խեղկատակ է, կամ այդ հայտարարություն անողը ուղղակի ռուսական, ուրեմն, պլանն է իրականացնում, իր հայրենիքը Ռուսաստանն է, ինքը պաշտպանում է Ռուսաստանի շահերը, եւ իր համար, օրինակ, բացարձակ խնդիր չի, որ կոնֆլիկտը կշարունակվի Հայաստանի տարածքում, կարևորը որ կոնֆլիկտը շարունակվի, որտեւ դա է պահանջում իր հայրենիքի շահերը, Ռուսաստանի շահերը։